կյանքում հանդիպել եք մարդկանց, ովքեր այդպես էլ չեն կարողացել տեսնել ձեր հոգու խորքը և իրենց ուղղակի հրաժեշտ եք տվել։ Այո, եղել են։ Ուղղակի ես, գիտեք ինչ, ոչ վիճել եմ, ոչ փորձել եմ ինչ-որ հարաբերություններ, ուղղակի սենց կտրուկ իմ առջև պատ եմ դրել ու շուռ եմ եկել, գնացել եմ։ Մոտավորապես ինչ դեպքերի մասին է խոսքը։ Ну, եւ եղել է ընկերական շրջապատում, որ ինձ, ասենք, հավաքույթների ժամանակ ինձ բան տեղ չեն դրել, սենց ես անցկացրել եմ այդ ամեն ինչը, բայց հետո էլ չեմ շարունակել, հենց կտրուկ այդ օրվանից փակել եմ։ Բայց փառք Աստծո, ճիշտ է, լինում եմ, բայց ունեմ այնպիսի շրջապատ, ասենք, ընկեր, չունեմ շատ մեծ շրջապատ, բայց ունեմ ընկերուհի, որ ասենք ինձ համար եւ քույր է, եւ ընկերուհի է, իր բալիկներով ես շատ կապնված եմ իրանց հետ, իրանք ինձ շատ-շատ են սիրում, ես իրանց անչափ շատ եմ սիրում։ Դες հնարավոր չի չսիրել։ Հա, ես Չնայած այն անցած բարդ ճանապարհին դուք շատ կենսուրախ մարդ եք, դուք շփումների մեջ շատ ջերմ եք։ Սա մարդկային շատ կարևոր, հա, հատկանիշ է, որ պետք է գնահատել դիմացինի մեջ։